Հավություն ձեզ սիրելի եղբաներ քույրեր, ծնտած ասենք ֆարք մեր տերաստիցում։ Թող Տիրոջ Սուրբ ոգին այսօր կենթանի խոսքի մատակարարի մեզ, որովհետեւ մեր հոգիները ուրախանան Աստուքի կենթանի խոսքով, լսենք հույսով, հավատով, որ շուտով մեր Տերը կգա եւ ամեն բան իստեղ է կդնի։ Մեր հոգեբով շնութիան համար ես ուզում եմ Կարթան հայտնության 6-րդ գլուխ 9-10 համարները։ Վիլֆինգերը գնիկը բացավ սեղանին տակ տեսա այն մարդու ցօկիները որոնք սպանված էին ասոխոսկի համար ոանոր վկայության համար ձոր իրենք ունեին։ Եմ մեծանով հաղակեցին ուսին ով սուրբ ու ճշմարիտ դեś մինչև երբ չես դատեր որ մեր արյունին վրեժը երկրի բնակիչներին պահանջեր մի մի համարել կարթանք եւ ջերմակ հանդեսներ տրվեցավ անոնց ու ծվեցավ անոնց որ քիչ մատեն նալ հանքին մինչև անոնց ճարահկիցներ եւ անոնց եղբայրները նմանել լան որոնք իրենց պես պիտի սպանվեին ուրեմն մենք խոսենք այս եղանի տակի հոգիների մասին որոնք սփանված էին եւ բողոքում էին եւ ասում էին ո՜վ Տեր մինչեւ երբ ես դատեր ու ուր մեր արյունին վրեժը երկրի բնակիցներին պանջեիր եւ նրանց դրvecավ սպիտակ հանդերտներ եւ ասեցավ որ միքչել հաղчин, այսինքն միքչել հանգստանան մինչեւ որ ա, իրանց իեփաները նմանեն լան այսինքն թիվը լրանա այդ զովաստների թիվը լրանա որոնք իրենցպես պիտի սփանվեին այդ սփամողների թիվը լրանա սրելի եղբաներ քուրեշ մենք այստեղ կարծես թե մի տեսակ հակասություն ենք տեսնում մի կողմից այստեղ ասումա որ ուրեմն ոսուրբ նորից եմ կարդում 10-րդ համարից Օսուրբու ճշմարիտ է, մինչև երբ չես դատեր, ու մեր Արյունին վրեժը երկրի բնակիչներն պահանջեր։ Այստեղ մենք տեսնում ենք, որ կարծես թե այս հոգիները պահանջում են, որ իրեն ցարունի վրեժը, ովքեր որ իրեն սփանել են, իրենց ասենք, իրենց ասենք տանջել են սփանել են, որ Աստված նրանց հետ վրեժ լուծի Բայց իրականում հիմա խորանանք եւ կտեսնենք որ մենք ճիշտ չենք հասկանում եւ իմաստը մենք ավելի խոր է կտեսնենք նախ ասեմ որ աստոխոսը մեզ սովորեցնում է որ մենք երբեք վրեժխնդիր չլինենք 32 օրինաց 32 35-ում օրինաց 32-րդ գլուխ 35 խոսքում Եսպես ասում։ Իմս է վերջք ընդրություն ու հաճույքը։ Անոնց ոդքը ժամանակ ժամանակին՝ Գլորի, ասի անոնց քրիստիանորը մոտ է, կանոնս գլխու գալիկները կարտորան։ Ինչոր իրանց դախին պիտի գա կարտորան շտապում են իրանց գլխի գալիկները գալով։ Եվ հիմա սիրեններս մենք տեսնում ենք, որ Որիշ տեղերից կարող ենք շատ կարդալ, որ Տերը չի ուզում, որ մենք վրեժ լուծենք, վրեժ խնդիր լինենք։ Երկրորդ Թեսաղոնիկեցին առաջի գլուխ 6-ից 8-ը համաներում կարդում ենք։ Երկրորդ Թեսաղոնիկեցին առաջի գլուխ 6-ից 8-ը համաներում կարդում ենք։ Քանզի Աստծո արժև իրավունք է ձեզի նեղություն տվողներուն նեղություն հատուցանել։ Իրավունք ասա, այսինքն նաև Աստծո արդարությունն է պահանջվում, որ մեղքը պատժվի։ ᱥ Աստծո արդարությունն է պահանջվում, բայց ոչ մեր արդարությունը։ Աստծո արչի, ուրեմն նորից եմ Կարդում, Ձեզի իրավունք է, Ձեզին նեղություն տվողներուն նեղություն հատուցանել, եւ Ձեզին նեղություն կրողներուն մեզի հետ հանդիստ է Տեր Հիսուս, Տեր Հիսուսի յերկինքի հայտնվելու ատենը իր զորավոր հրեշտակներով եւ Ձեզի նեղություն կրողներուդ մեզի հետ հանդիպ Տեր Հիսուսի Հիսուսի երկինքեն հայտնվելու ատենը իր զորավոր հրեշտակներով։ Այսինքն հաստու արժիվ իրավունքա, սա իրավունքն հաստո գործն է։ Եվ սա իրավունքով է, որ նեղություն տվողներուն նեղություն հատուցվի, բայց ոչ թե մենք Եթե մեկը մեզ նեղությունն է տվել, ոչ թե մենք պետք է նեղություն տանք, այլ մենք պետք է այդ նեղությունը կրենք։ Եվ եթե մենք այդ նեղությունը կրում ենք, մտնում ենք հագիստը։ Դրա համար այսպես ասում հաջորդ համարը 7-ը. Ել զեզին նեղություն կրողներուդ, ձեզ նեղություն կրողներուդ, մեզի հետ հագիստ։ Ոոր նեղությունը կրում ան, ա մտնում է հագստի մեջ։ Դեր Հիսուսի երկինքեն հայտնվելու ատեն իր զորավոր հրեշտակներով։ Որեմն, ասո խոսքը մեզ սօրեսնումա որ մենք վրեժխնդիր չլինենք։ Վրեժխնդրությունը իմս է։ Նույն մի ուրիշ տեղ էլ կարդա՝ Ռոմացի 12-րդ գլուխ, 19-րդ խոսքը։ Սիրելիներ, վրեժխնդրություն մի ինեք ձեր անձերու համար։ Հապա բարգության տեղ տվեք Васи գրված է վրեժխնդրությունը իմս է, ես պետք է հատուցանեմ քսետերը։ Ուրեմն ստերլիներես, վրեժխնդրություն մի ունեք ձեր անձերու համար։ Հապա բարկության տեղ տվեք, վասզի գրված է վրեժխնդրությունը իմս է, ես պետք է հատուցանեմ քսետերը։ Այստեղ կարճ մի փոքր ասեմ, որ հետո մենք հիմնական սիրաված պիտի կանգնենք, որ այստեղ ինչի ասում բարկության տեղ տվեք, ե հասմա վրեժքություն մի անեք ձեր անձերու համար այսինքն եթե մեկ ինձ վիրաբերել է ինձ ասենք չարբան արելim նկատմամբ ես վրեժխնդր չլինեմ նրանկատմամբ իմ անձի համար վրեժխնդր չլինեմ հապա ասմա բարկության տեղ տվեք ինչի ասեմ բարկության տեղ տվեք երբ որ ասենք մեկը մեզ վիրավորեց մեկը մեզ բառնас գործից անել չգիտեմ ինչ արես ասենք մեր կացրես շատերի առաջ ու մենք դրա պատճառով բարգացանք բարգացանք այդ բարգանալուց հետո մարդու մեջից էներգիա դուրս գալիս ծառվում է մարդը բարգանալուց հետո հանդեսություն է գալիս ու դրանից հետո ալիևս պետք է, է մտածես վրեժխնդրության մասին դրաམ་ ասում բարգության տեղտեկ երբ որ փոքր բարգության տեղես տalis քո մեջից այդ ցածումը դուրս է գալիս եւ Դրանից հետո, այլևս դու չգիտի մտածես վրեժխնդիր լինելու մասին։ Մարդ կամ կա բարկանում է, հավել մտածում է վրեժխնդիր լինելու համար։ Բայց դեր ասում ա որ բարկության տեղ տվեք, այսինքն դու չես կարող այնպես դու երկրի վրա ես դեր, չես կարող այնձ Հիսուսին նման լինես, որ չբարկանաս։ Այո, բարկը կարող ես բարկանալ, բայց ոչ թե ուրեմն մեղ գործել։ Միտեղ էլ ասում, երբ բարկանում եք, մեխ մի գործեք, չէ? Այսինքն, אנես բարկացեք, որ մեխ չլինի չլ չլ դրա մեջ։ Բարկանաս հանկարծ մի բան գալքին խտես կամ մի բան է, ց բանը քի է, ասում։ Այսինքն, բարկա բարկանալ, բայց ոչ մեխ գործել։ Հիմա սիրներս, ի խոսքը սրա մասին չի լինելով, բայց ես ուզում եմ նաև օրինակ բերել, որ մեկ օրինակը բավականա որ տեսնենք որ նաև Աստված ոչ միայն ասում է, այլ ասում մարդը, Դավիթը, որ Աստուծո մարդն էր, վրեժխնդիր չեղավ։ Դավիթը մենք արդյունքում ենք ուրեմն են, առաջի թագավորած 24-րդ գլուխ, 24-րդ գլուխ 10-ն 2, 13 համարներում։ Առաջի թագավորած 24-րդ գլուխ 12, 13 համարներում։ Եվ հետո 26-րդ գլխից էլ կկարդամ տեսեք առաջի թակավրած 24-րդ գլուխ 12-13 համարներում ուրեմն ասինտերն էր որ Սավուղը հետապնդում էր Դավիթին եւ 3000 ընտիժ զորք էր հավաքել որ Դավիթին բռնի եւ եղա որ Դավիթը э հարկա Սավուղը հարկավորության համար մտավ քարանձավը որտեղ Դավիթը իր է պես ձորքով իր զինորներով այդեր պահ, պահ վրդում եւ սավուղին հարկավորություն եղավ որ մտներ քարանձավը եւ որ մտավ քարանձավը որեմ 5-րդ խոսքից կարդում ենք եւ Դավիթի մարտիկ անորոսին ահա տիրոջը քեզի ըսած օրը ASCII-ա է թե քու տշնամիտ քու ձերքը պիտի մատնեմ Տերիրո կասել էր որ քո ճշտամիտ քո ձերքը դիմատնեմ եւ քո աչկերուտ հաջո երևցածը էրե անոր։ Սրան կողքի մարդիկ խորրտ են տալիս Դավիթին։ Ինչ են ասում՝ ահա այդ օրնա որ Աստված ասելա քո ճշտամիտ քո ձերքը դիմատնեմ, ահա սա ուղի եկելա ամբողջ կյանքում քեզ հալածել ասա ուղա։ Հիմա տեր եթե վելա քո ձերքը։ Դե ուրեմն ի՞նչ արա։ Միաթ գլուխը կտրի։ Այս խորրտ էին տալիս Դավիթի զորները այս տեսնենք Դավիթ ինչ ասեց։ Որեմն եւ Դավիթ ելավ Ոսավուգի վերարկուին цаրը գախտուկ կտրեց։ Բայց անկեիդք կտ Դավիթի սիրտը խղճաց Սաուգի վերարկուին цаյը կտրելու համար։ Անքան վերարկուի цаյը կտրելու համար Դավիթը խ Դավիթի սիրտը խղճաց։ Ուի ուիի մարդոցը ասա Աստված չնե որ ጢրոց ոցիալին իմ ጢրոցես այս բանանեմ Ձեր քես ձեր անոր վրա երկընցնելով քանզի անիկա ጢրոց ոցիալն է եւ Դավիթ այս խոսքերով իր մարտիկը զսպեց ու զանոնք չթողեց որ սավուղի վրա այն հարցակվին եւ սավուղ քարայեն դուրս եလာվ ու իր ճամփան գնաց <a>անկե եթե Դավիթ Դավիթը ղարային հա դուրս եလာ Սավուղի ի հետեն կանչելով սա. «Օվ Տերիմ Թագավոր, ու երբ Սավուղ գետին նայեցավ, Դավիթ երեսը գետին ծրելով երկրպակություն ա»։ Եվ Դավիթը սա վանոր. «Ինչու համար մարդոց խոսքը մտիք կնես, որոնք քեզի կսեն թե, «Ահա Դավիթ քեզի ճարություն անելու կը կջ, ճանա»։ Տեսեք, այստեղ Սավուղին ասում. «Ինչու համար մարդկան խոսքը մտիք կանես»։ Որոնք ի՞նչ են ասում այդ մարդիկ որոնք քեզի կսեն, թե ահա Դավիթ քեզի ճարություննելու կճանա։ Մարդիկ քեզ ասում են, որ Դավիթ հուսում է քեզ ճարություն անի։ Այսինքն Դավիթը էստեղ Սավուղին ասեց. «Ինչու էս մարդկանց խոսքը լսում։ Մենք տեսնում ենք, որ Դավիթի մարդիկ էլ Դավիթին խոսք ասեցին, բայց Դավիթը չլսեց։ Որտեւ Դավիթը սոցիալ մարդն էր։ Ինչպես Սոս Եղբայր ասեց. Դավիթը լսեց Այդ ոցությանը որ իր վրա կար ոչ թե մարդկանց լսեց մարդկանց խորութներոն որովհետեւ մարդկանց խորութները մարմնավոր են եւ մահկա մարմնավոր խորութների մեջ եւ այհա այսօր քո աշկերտ կտեսնեն որ տեր այսօր քարայերի մեջ քեզ իմ ձեռքս մատнець ուսին որ քեզ մերցնեմ բայց ես քեզի խնդրեց խնայեցի ուսի ես իմ ձեռքս իմ ծիծից չեմ վեր երկընցնել եր, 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 քազի անիկա տիրոջ օձանն է Փար Տիրոջ եղբաներքուրեր Մենք տեսնում ենք որ Դավիթը վրեժ խնդիր չեղավ Որևէտե Դավիթը Տիրոջ օրտնյալն էր Տիրոջ ծավակն էր Սուրբգիրքը Գործք առակելոց 13:22-ում ասումա որ Դավիթը Աստուծո սրտին հաճելի մարդ էր Թեպե Դավիթը մեխքեր գործեց եղբաներքուրեր եղ, եղ Բայց Ed megkere nra ծույցա տալիս նրա պարտությունը, նրա, նրա անկարողությունը մեղքերի հանդեպ։ Բայց Դավիթի հավատքը այնպիսին էր, որ բոլոր ժամանակների մեջ նա միայն Տիրոջ ներ վստահում։ Միայն Տիրոջ յետևից էր գնում։ Ոստի մենք տեսնում ենք, որ Դավիթը վրեժխնդր չեղավ։ Մի ուրիշ տեղել 26-րդ գլխի, Աราշի թակավրալ 26-ի 6-ից 12 համարներում Արաճի Թակավորաց 26-ի 6-ից 12, այլ ընդեղնա որ Սավուղը իրա զորքով ուրեմն པարկած էր, ասենք իրա դա դաշտի մեջ ինչ որ պահված էին, ուրեմն Արաճի Թակավորաց 6-ից 12 համարներում 26-րդ գլխի մեջ, ուրեմն 26-րդ գլուխ 6-ից 12 համարներում, այսպես է ասում։ Եվ Դավիթ պատասխան Տավուս Քետացի Աբիմելեքի ու Հովաբի Ես բորոշ ասա՝ Աբեսայս ասա. «Ով ինձի հետ ցավուղի քով բանակը κιչնե։ Ցավուղը բանակ էր դրել իր զորքով։ Եվ հիմա Դավիթն ասումա՝ ով կգա իմ հետ, որ մտնենք բանակի մեջ։ Եվ Աբեսս ասա՝ «Ես քեզի հետ քիչն եմ»։ Եվ Դավիթ Աբեսայի հետ գිշերով ժողովրդի մեջ, մեջ մտավ։ Ուրեմն Դավիթը Աբեսայի հետ էր կողքով -կո, մտան այդ ամբողջ բանակի մեջ։ Ուրեմն Եվ ահա ծավուղ կարկերուն կարկերուն մեջ եղե պարկել ու կքնանար։ Անոր нізаկը գլխունքով գետին գցացված գետ, էր։ Եհաբեներ ու ժողովուրդը անոր <body>թիկ հետ պարկել էին։ Այսինքն իր զորապետ եւ ժողովուրդը։ Եհաբեսա Դավիթի սափ։ Աստված այսօր քու ճշնամիտ քու ձերքդ մատես, նորից նույն խոսքերը, ինչպես Միկչի առաջ կարդացին Կարած հակառակ 24-ում։ Խարայրի մեջ Նորից ասվա հիմա քո ճշտամի քո ձերքնա մատնել։ Ու հիմա թող դու որ Նիզակո մեկ անգամին գետինը ցցեմ յանիկա ու չի կրկնեմ հարված, այսինքն մի անգամից սփանեմ, երկրորդ անգամի կարիք չլինի։ Սա ասեց չլ Դավիթի զորապետը Աբեսան։ Բայց Դավիթ Աբեսայեսավ յանիկա մի մերցներ, քանզի տiroջ օծյալին ով կրնա ձեր գեր կնծել ու անմեղը լը։ Երբ սոցիալի դեմ ով կարողացել քսնել եւ անմեղնել։ Եվ Դավիթ ասա, տեր եք ընթանի, որ անիկա Տերը պիտի զառնե, կամ անոր Աթենը պիտի գա ու մեռնի, կամ թե Պատերազմի մեջ պիտի մտնե ու մեռնի։ Ահա սա Դավիթը ասեց իմաստուն լինելով, ասում է, որ կգա ժամանակը, նա կմեռնի, կամ էլ կմտնի պատերազմի մեջ ու պատերազմի մեջ կմեռնի։ Այսինքն մենք տեսնում ենք սրան այս օրինակներ, էլի շատ կարելի է բերել, որ Տերը մենes օրեստումա որ մենք վրեժխնդիր չեն լինենք եւ աստուծո մարդիկը երբեք վրեժխնդիր չեն լինում բայց այստեղ մենք արտացինք որ սեղանի տակի հոգիները նրանք աղաղակում են եւ ասում են Տեր հայտնության հայտնության 6-ի 10-ն որ սեղանի տակը հոգիները որ ասեցին նորից եմ կարդում այդ տեղը հայտնության 6-րդ գլուխ 10-րդ խոսքը 9-10-ը Երբ Փինգերոդ քնիքը բացավ, Սիանին տածած այն մարդոց հոգիները, որոնք սպանված էին Աստոխոսկին համար ու անոր վկայության համար, զոր իրենք ունեին, եւ մեծ անողակեցին ուսին. «Ովս սուրբ ու ճշմարիտ Տեր, ինչի՞ էս դա Տեր, ու մեի արունին վրայժ է երկրի բնակիչներին պանջեր»։ Եվ ճերմակ հանդեսներ դրվեցավ անոնց ու ծվեցավ անոնց, որ քիչ մատնենալ հանքջին, ինչի՞վ անոն цаրայկիցները ու անոնց իեղբաները նման են լան որոնք իրենցպես պիտի սպամային։ Այսինքն ոչ չէլ համբերեք, ոչ չէլ հանգստացեք, հանք չեք, այսինքն հանգստացեք։ Մինչեվ որ թիվը լրանա, սպամվասների թիվը լրանա։ Եվ ուրեմն, э, որոնք իրենցպես պիտի, որոնք պիտի սպամվեին, այդ թիվը պիտի լրանա։ Հիմա, սիրելի եղբաներ, քույրեր, մենք այստեղ տեսնում ենք, որ այդ բանը էդ սպանվածների հոգիները, որոնք աստուխոսքի համար էին սպանված, Քրիստոսի վկայության համար էին սպանված, բայց նրանք կարծես մտողում էին՝ «Բա Տեր, ինչու՞ չես դատում»։ Հիմա սիրելներես, այստեղ եթե եկեք ու շադիր կարդանք այստեղը, ուշադիր որ կարդում ես, քեզի շատ բաներ է բացվում։ Տեսեք ինչ են ասում նրանք։ Եվ մեծանով աղակեցին 10 համարը։ «Օ՜, Սուրբ ու ճշմարիտ Տեր, մինչև երբ չես դատել»։ Ումերի արունի վրեժը երկրի բնակիչներեն պահանջ էր։ Այսինքն էստեղ ասում է երկրի բնակիչները ոչ թե մեզ սփանողներուս ինչի՞ չես պահանջում։ Այլ ամբողջ երկրի բնակիչներին ինչու՞ մեր արիան վրեժը չես պահանջում։ Եվ սրան զուգահեռ եթե մենք կարդանք հայտնության, ուրեմն ու հայտնության 19-րդ գլխի առաջի երկրորդ համարները, ի՞նչ է Իվանկա յետք շատ բազմութեան մեծ ժամը լսեցի երկինքսելով։ Ալելույա, փրկությունը փարգևատն պատիվը զորություն մեր Աստո, վածճմարիտ ու արդար են անոր դատաստանները, քանզի դատեց այն մեծ pornikը, որին pornikությունով երկիրը ապականեց ու իր цаրաներուն արյան վրեժը անոր ձեռքեն բանջեց։ Էսպես տեսնում դեստ, ենք, որ Աստված իրոք իրա цаրաների արյան վրեժը ինքն է անում, ինքն է անում։ Եվ դառնում է Աստված։ Երբ որ գալիս ժամանակ է ժամանակը, դա դատում այն մեծ բորնիկով, այդ մեծ բորնիկը, այդ մեծ բորնիկը դա Բաբելոն, այսինքն այսպես ասենք համաշխարային եկումենիկ գեկեղեցին։ Որոնք կարծես թե միավորում են իֆրթեկրի բանեն, աստուն են ընդունում եկումենիկ շարժման արդյունքն ասա այս եկումենիկ գեկեղեցին որոնք ուれման, անդարում են նոր կրոն, եւ որոնց համար Աստված բոլոր համա, համար բոլորի համար թե մուսուլման, թե քրիստոնեա, թե բուդայական, թե բոլորը դերասմեք Աստված կա, բոլորիդ Աստվածն էլ մեկ է։ Մեկ կրոնա եւ հատուկ կրոն են ստեղծելու որպեսի մարդիկ միայն այդ կրոնին երկրպագեն։ Մեծ փորնիկը դա համաշխարային եկեղեցին է, ճակերտավոր եկեղեցին։ Որ շատ չերի վրա կանստի։ Եմեսպորնիկը գազանի վրա նստած էր, որ կարմիր շորեր էր հագել։ Հիմա, տեսեք եղբաներ քուրեր, այդ մեեսպորնիկի ձեռքին ասմակար 19-րդ գլխում, ներողություն, 17-րդ գլխում հոմանու հոմանու հայտունցան ասմա եւ Այս եւ քինը ցիրանի ու կարմիր հագած էր, այդ քինը այդ գավառ գազանի վրա նստած էր, նոք սկսվեց կկարտակ որ ավելի պարզ լինի։ եւ զարթարված էր ոսկեւ ու պատվական քարեր ու մարգարիտներով։ եւ իր ձերքը ոսկե գավաթ ուներ բղծություներով ու իր պորնոկության անմաքրություններով լեցոն։ Հետakիրա ձերքին ոսկե գավաթա, կարծես ոսկին աստվածության խորհրդապակեր, բայց այդ դրաներս ի՞նչ էր։ Դրաներս բղծություններ եւ ի՞նչ բացություններ եւ անմակրություններ, անմակրություններ. ուրեմն աստված գիտի ժամանակը դատելու գիտի ժամանակը վրեժխնդրության եւ դրա համար ամոսի մարգարության 9-րդ 5-րդ գլխի 9-րդ խոսքում ամոսի մարգարության 5-ի 9-ում աստված գիտի իեհբանել քուրե զորավորի վրա հանկարծ կօրուստ կը բերի որ ինքը չի իմանա 5-րդ գլուխ 9-րդ խոդ 8-ից կարթամ փտրեցեք զանեկա որ բազմաստեղ ու հայ կշինեց Ու մահվանըst վեր առավոթյան լույսիկը դասնե եւ ցորեկը գիշերվամ պես կմտնես նե եւ ցուն ջուրերը կկանչե ու զանոն Գերգրի երեսին վրա կթափե անոր անունը Եհովա է եւ իննյերդ խոսքը դես եք ինչ ասեմ որ զորավորին վրա հանկարծ կորուստ կբերե հանկարծ կորուստ կբերե ու կորուստը ոչ էլ ամրոց է կահացնեի հանկարծ կլինի այդ կորուստը դու ճես իմանա որտեղից եկավ Ի շաբաւողու 11-ում ի՞նչ ասում։ Ժողովողու 11, որտեւ քեշ կործերի վճիրը շուտով ի՞նչ կատարվեր։ Այդ պատճառով մարդկանց որթիների սիրտը չարությունն ունելու փափակով լեցված է։ Քեշ կործերի վճիրը։ Հիմա սիրելի եղբաներքով, բայց ինչի է այդ հոգիները սեղանի տակ։ Գիտեք, Ժիրներես Ղեւտասների թղթի մեջ կարդում ենք Ղեւտասների 9-րդ գլխի մեջ 9-րդ հոգսկում կարդում ենք հետեւյալը Եවිතսների Որեմն երբ որ զոհասեղանի վրա զոհ էին մատուցում զոհ էին մատուցում այդ զոհի արյունը թափվում էր սեղանի տակ մի մասը մի մասը ասենք ահարոնը պիտի վերցներ մտրի սրբության սրբոցը ես այդ տեղը կարդամ Եවිතսների 9-րդ գլուխ 9-րդ խոսքը Ոստի Ահարոն 8-րդից եմ կարտում։ Սեղանին մոտեցավ, եւ իրեն համար եղած մեղքի պատարակի զարակը մորթեց։ Եվ Ահարոնի որդիները Արյունը մոտեցին անոր, Օանիկայ՝ մատը Արյունին թաթախեց, ու սեղանին եղջուններուն վրա դրավ, եւ մնացածը Արունը սեղանի հատակը թափեց։ Սեղանը tagը թափեց։ Հիմա իսկ բանի Ծննդոց 4:10-ում մենք կարթում ենք Աբելի արյան մասին որ աբելի արյունը, հա, վկartan, որպեսի որ աբելի հստակ լինի, դիպուկ լինի։ Ճաննոթ 4:10-ը։ Եվ Տերեսավ, երբ որ սփանեց, ասենք, կային աբելին սփանեց, ասում եւ Տերեսավ, ինչ էր իрку եղբորը տարունին ցան են գետն են ինձի գողոքը։ Եվ հիմա դուն անիցանես երկիրը, որ Բերանը բացավ եղբորը տարունը քո ձերքը տնունելու։ Այսինքն աբելի արյունը գետնից բողոքում էր աստծուն։ Հիմա այդ հոգիները ինչի էին սեղանի տակ։ Նրանք զոհ էին եղել, ինչպես զո զո զո, ուրեմն, ինչպես զոհին։ Աստուն զոհին, Աստուհի համար զո զոհվելու Անասունին বেরում էին սեղանի վրա, եւ այնտեղ մորթում էին կամ ողջակես էին ասում եւ արյունը տափում էին սեղանի տակ։ Եվ այդ արյան մեջ կանքներ, չէ, հիմա կենթանիների ուրեմն Մամրիկյան Ղարյան մեջ է եւ անգամ Աբելի արուն էր գետնի տակից բողոքում։ Ուրեմն նրանք ինչ էին այդ հոգիները։ Ինչու են ցեղանի տակ ածվում, աս, ի՞նչու է ածվում ցեղանի տակ։ Որովհետեւ նրանք գերախտված էին։ Նրանք ասենք սպանված էին Քրիստոսի վկայության համար եւ դรามար նրանց արունը կարծես ցեղ անալոգիայով ցեղանի տակ էր թափած։ Այսինքն նրան զոհ էին եղել։ եւ դรามար այդ հոգիները բողոքում էին մինչև երբ չես դատեր բայց իրանք ոչ թե իրանց վրա իրանց համար էին բանան որ իրանց դատողներին նկատմամբ վրեժ խնդրի նի, այլ երկրի բնակիչներ են մենք արդացին չէ ինչու մինչև հիմա երկրի բնակիչներից մեր արիան վրեժը չես ողանջում այդ հոգիները որոնք էին ես ես կարծում եմ որ ամբողջ պատության մեջ Որեմն երկրագնդի ամբողջ պատմության մեջ զոհված, Քրիստոս Աստծո համար զոհված հոգիների արյուններն էին։ Հիմա սիրելիներս, դեր եմ ես ասում, որեջ քնթիր մի իղեք։ Երբ մենք որեջ քնթիր ենք լինում, մենք չենք թողնում բարսյալի вороշմանը, որ Աստված որոշի։ Քանի որ ինքննա որեջ քնթիրը, ինքննա որոշողը, ինքննա հաтуցողը։ Պետք է հիմա Սիրելի եղբաներ քույրեր ներենք թե վրեժխնդիր լինենք աստուխոսքի ինչ ામ է սովորեցնում ներել թե վրեժխնդիր լինել պետք է ներել եղբաներ քույրեր եւ համբերել վրեժ չլուծել ով չի համբերում նրա մեջ աստոսերը չկա չէ՞ որ աստված մեղավորի կորուստը չի ուզում ինքը աստված ինքն է որոշում որ օրը որ, որ, որ ժամին հանկարծ լինի թե հանկարծ լինի այդ բոլորը աստուգորսնա Բայց մենք մեր կողմից եթե մեկը մեզ վիրավորում է, մեկը մեզ գործի ցանում է, մեկը մեզ չարախոսում է, չգիտեմ, ինչ որ վնասը տալիս մեզ, մենք պետքա ինչ անենք։ Մենք ինչպես Թեսաղոնիկեցինս թերթի մեջ է, նորից եմ կարդում այդ հարցը, երկրորդ Թեսաղոնիկեցինս առաջի գլուխ 6-ից 8 համարներում, այսպես է ասում։ Ուրեմն, քանզի ասու արչե իրավունք է Եզի նեղություն տվողներուն նեղություն հաճոցան է։ Սա ո՞ի իրամունքնա, ոչ թե մեր իրամունքնա։ Եվ եզի նեղություն կրողներուդ, ով որ կրում է նեղությունը, մեզի հետ հանգիստ։ Տեր Հիսուսի երկինքեն հայտնելու ատենը այս զորավոր հրեշտակներով։ Իսկ ով որ կրում է նեղությունը, նա մտնում է հանգստի մեջ։ Եմիտեղ էլ կարդամ Արաչի կոր ընթացից 6-ի 7-ը, նույն միտն արտահայտում էստեղ։ Արաչի կոր ընթացից 6-ի 7, ես էլ ինչա ասեմ։ Ուրեմն, այստեղ Պողոս արաքալը ասում է հետևյալ խոսքերը։ Ուրեմն, առաջի Կորինթացի 6:7. Արդար է բոլորովին հանցանքը այս ծեր մեջ, որ իրարի հետ դատեր ունիք։ Ինչու մանավան դուք անիրավությունը չեք գրել, ինչու մանավան դուք դժրկանքը չեք քաշեր։ Ուրեմն, Աստուած առաջ ի՞նչ է։ Բոլորովին հանցանքը։ Սա ծեր մեջ հանցանքը, որ իրարու հետ դատեր ունեք։ Եթե ես եւ իմ եղբայրը ասենք, ոս եղբայրը, Մենք իրար էլ դատեր ունենք։ Սա իմ համար էլ է հանցանք, իրա համար էլ է հանցանք։ Անկախ նրանից ու վա մեгаվորով արդար։ Ինչու՞ համար է հանցանք։ Եվ իմ համար, եւ իրա համար։ Լավ, եթե արեք, սոս եղբայր ինձի նեղությունն է տվել։ Հիմա ես պետք է վրեժը լուծեմ։ Եթե ես վրեժը լուծում եմ, նշանակում է ես դառնում եմ սովորական մարդมนավոր մարդ։ Ոչ մի ձևով չեմ տարբերվում հոգևորից։ Բայց Աստուծո խոսքը ասում է որ Եթե արդար եւ հանցանք մնա այս, ահանցանք իմ համար, եթե ինքը ինձ անիրավությունն արել, ես ինչու էի այդ անիրավությունը չեմ կրում։ Ինչու ինձ նեղություն տվողներուն չեմ համբերում, որ պիսի մտնեմ հագիստը։ հանք Նեղությունն ա տվել, աստված ինքը տեսել է այդ բոլ նեղությունն ա տվել։ Ուրեմն տերը գիտի այդ դրա պատասխանը իբ տա։ Դրա համար ասում ա, որևէտեւ Գեշ գործերի վճիրը շուտով չի կատարվում։ Մարդկանց worthineris սիրտնել, չարություննելու փափակով լեցված է, բայց կատարվում է, չէ՞ գեշ գործերի վճիրը։ Շուտով չի կատարվում, բայց կատարվում է։ Ուրեմն իրլի ժողովուրդ։ Ինչպես որ, որ Դավիթի ցարաները, Դավիթի զորքի մարդիկ, Դավիթին ասում էին. «Ահա Տերը քո ձերկն ամատնել փոտաշնամուն»։ Հիմա ուրիշ տաշնամուն վերացնենք, բրցնենք։ Բայց Դավիթը արկերպել մտածում։ Այսօր կարող է եթե մեկը ձեզ վիրավորել լա, եթե մեկը ձեզ ուրեմն, ասենք, չճտամություն արել, ձեր քողքի ժողովուրդը, ձեր մարմնավոր մարտիկ, որոնք ձեզի խորհուրդ կարող ա տան, նրանք կարող ա Դավիթի ցարաների նման քեզ ասել՝ դե հիմա դες այդքան բան է քո գլխին արել, դու մի բանել արա որ իրտե թ հանգստանա։ Բայց ո՞չ, սա հոգևորի մտածելակերպ չի։ Մարտիկ, ձեր կողքի մարտիկ, դες կարող են մարդมนավոր խորհուրդներ տալ եւ ասել, որ ով որ քեզ վատություն արել, մի բան էլ դու արա, որ այդտեղ Հանգստանա, բայց դա anthamen է իրելի իղբաներ քուրեր, ճարություն փոխարեն ճարություն հատուցանելնա։ Բայց ասեմ, եթե սողած ակո տշնամիթ հաստուր Իրան, եթե ծառավա ջուր Տուր Իրան, զայսնելով ի՞նչ կանես նրա գլխին գրակի կայծեր կդիզես չարին հակառակ մի կենակ հապա բարիով հաղթեք չարին ուստի պետքա որ սիրելներս մենք սովորենք ոչ թե վրեժխնդիր լինել այլ ներել դրա համար պետքա ի՞նչ ես պետքա համոզվեմ հավատամ նախ առաջինը որ Աստուծո խոսքը իմ համարա առաջին է կենթանի Աստուծո խոսքը ճշմարիտ է եւ դա իմ օգուտնա ոչ թե ինվնասնա Աստուծո խոսքը կատարելով ես ոչ թե վնասեմ գրելու այլ ոչ թե բանա sem crelu այնօք տեմ crelu ព្រមothor tiro ճանը փարավորվի սիրելի եղբաներ քուրեր որ մենք երբեք որ աշխնtilde չլինենք բայց սեղանի տակի հոգիները նորից եմ կրկնում նրանք ոչ թե իրանք ազնական բանի համար էին ասում ինչեւ երբ չես դատել այլ ընդհանուր որ աստված պիտի դատի մեծ բորնիկին աստված պիտի դատի համաշխարային այդ սուտ եկեղեցուն կեղծ եկեղեցուն Եվ ասում ասպրի դատի այո սուրբերի արյունները արյունների թափողներին պիտի դատի եւ նրանք ասում էին ուղագիծեր հիմա ի՞ե պիտի դատես դու վերջապես Թողտեր օրհնಿಸಿրելի եղբաներ քուրեր ցերտանց ասենք փարք ጢրոճը նրան գլխատվել էին նրան цаյունը սեղանին տակ էր թափել մենք էլ պատրաստ լինենք ጢրոճ համար գլխատվելու ጢրոճ համար մե Արյունը ծափելու պատրաստ ենենք եւ այնտեղ հետ արքիր ասում է քիչ մնալ հանցիկ այսինքն մի քիչ էլ հանգստացեք հանգստեք չէի մայն Արյունը դնանք թե պետ զոհվել էին ասենք բայց ասում է մի քիչ էլ հանց հանցչեք այսինքն մի քիչ էլ հանգստացեք ինչեոր որ ի՞նչ լինի սպանողների թիվը լրանա ուրեմն նրանք հանգիստ են այս ժամանակ օրտնյալա տիրոջանունը մենք հիմա կարող ենքություն գրենք բայց եթե այս դեպք մտնենք հավիտենական հանգիստը ուստի եթե մեկը հիմա այս դալիճի մեջ ունի իր սրտի մեջ ինչ որ մի բան որոշում ունի որ ինչ որ մեկին վիրավորելա կամ ինչ որ մեկը իրան ثارսախոսել կամ չի գիտեմ ինչ որ վնասա տվել եւ իր սրտի մեջ որոշում մի ինչ որ ձեւով հաթուցի այսօրդով որոշի որ ոչ թե վինել վրեժխնդիր այլ լինել ներող եւ դերը ժես գաթուցի Դավիթին ինչ արավ Սավուղի ժամանակ նեկավ եւ Տերը վերցրեց եւ Դավիթը դարձավ թողկավոր Թող Տիրոջ ճանը փառավորվի սրտանց խնդրենք Տիրոջ ողորմությունը որ Տերը մեզ սովորեցնի ոչ թե դե վրեժ դուձել այլ ներել կանգնենք աղօթքին